Նոր ծրագրերով ու նպատակներով նոր հարյուրամյակի շեմին հայ բարեգործական ընդհանուր միության երկրորդ դարի պատմությունը գրվում է հայրենիքում։ Առաջին էջերը կգրվեն միության հիմնադիր նախագահ Պողոս Նուբար Փաշայի ստեղծած Նուբարաշեն համայնքից։ Բարեգործականը պատրաստվում է ավարտին հասցնել Նուբարաշենի մշակույթի եւ սպորտի տան կառուցումը։ Պողոս Նուբար Փաշայի արձանին ծաղկե պսակ դնելուց հետո 15 երկրների ժամանած 150 սփյուռքահայերը շարժվեցին դեպի Ծիտեռնակաբերդ։ Հարյուր տարի շարունակ միությունում մշակույթի ու պատմության կրոնի ու լեզվի պահպանության նողված նոր ծրագրերը հաջորդում են մեկը մյուսին։ Այսօր բարեգործականի առաջնահերթ խնդիրը հայոց լեզվի պահպանումն է ու Սփյուռքում հայի դիմագիծը պահպանելը։ Սփյուռքում 5000-ից ավելի հայ աշակերտ ուսում է առնում բարեգործականի հանրակրթարաններում։ Միացյալ Նահանգների Սիլիկոնի հովտում մշակվել է վիրտուալ հայկական դպրոց։ Այս մուլտիմեդիա ծրագիրը 6 լեզվով պատմում է հայկական բնաշխարհի, հայ ժողովրդի պատմության մասին։ Հետագայում կլինեն նաև ինքնուս ծրագրեր, որոնց միջոցով նույնիսկ օտար երկրացին կարող է սովորել հայերեն։ Աշխատանքը գտնվում է մեծ մասամբ Հայաստանի մեջ, Հայաստանի մասնակիցներուն հետ գործակցելով, անսահման դպրոցմն է, հոն ու որ հայ ուսանող ունենք, որ գուզե հետևի լաստվոցին, պիտի գնա հուսանք ունենալ արդյունքը։ 100 տարվա գործունեության եւ նոր հարյուրամյակի մասին էին զեկուցում հայ ակադեմիկոսներն ու բարեգործները։ Պատմաբանների համոզմամբ հայկական ջարդերից մինչեւ 3-րդ հանրապետություն միությունը հայրենիքի կողքին է եղել։ Ֆրանսիայի ժամանած հարություն Մելքոնյանն արդեն 2 հատոր նվիրել է բարեգործականի անցած ուղուն։ Փորձեցի բզիկ բատկեր մդալ, ուրեմն միության գամքի մասին վերագերդել, ասենք, այգական ասկը։ Միության հիշարժան տարիների գործունեության եւ աշխարհասփյուռ ներկայացուցչություններից մեկական հիշատակ ամբողջանում է այստեղ, ինչը հայտնի է որպես ժամանակապատիճի արարողություն։ Վաղը այն կամփոփվի Սուրբ Էջմիածնում եւ կբացվի միայն 100 տարի անց։ Հին սերնդի գործը կգնահատեն հաջորդները։ Գոհար Մանուկյան, Կարեն Սիմոնյան, Հայլուր։